երկու հարց, ամեն մի հարց ունի մեկ պատասխան, մաքսիմում 100 և ենիչերները։ Այս երկու հարցերը այսօր ամենահրատապ հարցերն են Հայաստանում, ամբողջ հայ ազգի համար, և հայ ազգը պետք է այս ամենը հասկանա, դնի մի կոմ այն ամեն տարաձայնությունները, ոչ հայերին և արիմյաշկաներին, որոնք Ռուսաստանին և այլուր ծախվել են ոչնչացնել, և իրականությունը այժմ, երբ որ պատմեմ, կհասկանաք ամեն ինչ, ինչ է կատարվում մեր հայերիս նկատմամբ։ Ինչպես գիտենք, վերջերս Վիլսոնի իրավարար վճռի մասին շատ են խոսում։ Ինչ է դա նշանակում Վիլսոնի իրավարար վճռը։ Մարդիկ բացատրել են և երկրորդ անգամ բացատրելու կարիք չկա, բայց ասեմ հակիրճ այս ամենը։ Եվ ամենակարևորը ես խոսում եմ շատ պարզ հասկանալի բառերով, որպեսի մեր արևելյան և արևմտյան նաև հայկական հայոց լեզվին չտիրապետող մեր հայրենակիցները, որպեսի կարողանան հասկանալ։ Ազգերի լիգան, երբ ընդունեց այս ամենը, աշխարհի ամենաբարի և ամենապատիվ ունեցող մարդկանցից մեկին, Ուդրոն Վիսլոնին հանձնարարեց, որպեսի նա գծի սահմանները Հայաստանի և Թուրքիայի միջև և Հայաստանի այն սահմանները, որով պետք է հայ ազգը իր գոյությունը ունենար երկիր մոլորակում։ Բայց դրանից հետո մենք գիտենք, որ կատարվեց, սովետական միությունը ստեղծվեց, ռուսները և թուրքերը բաժանեցին Հայաստանը ինչպես ցանկացան և մնաց այդ մի փոքր 30,000 քառակուսի կիլոմետրը։ Եվ այստեղ հարցը նաև այդ բևերը և մյուսները ներկայացնում են այս ամենը, բայց իրականությունը, որպեսի բոլորը դել լավ հասկանակ և վերջում կասեմ ինչու բոլորս վերադառնանք Հայաստան, տեր կանգնենք մեր հողերին, քանի որ առանց էթնիկ հողի, առանց հողի աշխարհում մենք ոչ ոք ենք։ ԱՄՆ-ի 28-րդ նախագահ, սա Վիկիպեդիայից տպել եմ, կարող եք այս ամենը կարդալ, Ուդրո Վիլսոնի որոշումը 1920 թվականի ապրիլի 26-ի Սան Ռեմոյի կոնֆերանսի հայցադիմումի և 1920 թվականի օգոստոսի 10-ի Սևրի հաշտության պայմանագրի 89-90 հոդվածների տեսքով ներկայացված հայցադիմումի համաձայն Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանների վերաբերյալ է։ Սույն վճռի պաշտոնական և ամբողջական անվանումն է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի որոշումը Թուրքիայի և Հայաստանի միջև սահմանի, Հայաստանի դեպի ծով ելքի և հայկական սահմանին հարակից թուրքական տարածքի ապառազմականացման վերաբերյալ 22 նոյեմբերի 1920 թվական։ Ես այս մասին թե Արցախյան 44 օրվա և թե դրանից հետո չխոսեցի և սա թողեցի այնպես, որպեսի հասկանամ, հայերը իրոք, աշխարհի հայերը հասկանում են իրականում ինչի առաջ են կանգնած և ինչ է մեզ սպասվում կամ ովքեր ենք մենք, ինչու է մեր մոտ այդպես ղեկավարներ գալիս և այդպիսի քայլերի դիմելով ոչնչացնում Հայաստանը, այդպես էլ վերջնական պատասխանը չստանալով, այսօր
նաև ճշտելով Անգլիայում, Լոնդոնում եւ Վաշինգտոնում շատ փաստաթղթեր, նաև այն, որ այդ երկու երկրները նաև հասկացել են այն, ինչի մասին խոսեմ, սա մեզ համար միակ նպաստավոր պայմանն է եւ ժամանակն է, որ քայլերի դիմենք։ Թուրքիա եւ Վիլսոնյան Հայաստան։ Եթե Վիլսոնյան Հայաստանը արդեն լինում է, Սովետական միության կազմի մեջ մտածը եւ Ղարսը եւ այլն, եւ մնացածը Վիլսոնյան այս ամենը, ապա շատ հարցեր արդեն Եվրասիայում փակվում է։ Դրա համար, ինչպես նշել եմ, աշխարհի տեր անգլիացիք հիմար չեն, եւ նրանք նույնիսկ ծրագրեր են կազմել 2000 տարվա համար։ Նույնիսկ Տիգրան Մեծին դնելով Հայաստանի թագավոր, նրանք արդեն այս հարցը, որ Կասպից ծովից այդ հատվածը պետք է տրվեր Իրանին, հետագայում Իրանը Ռուսաստանին, և դա պետք է դրանք բոլորը պատահականություն չեն։ Ինչպես նաև Թուրքիայի մի մաս տալով Եվրոպայում, որպեսզի այս երկու նեղուսները օգտագործեր Թուրքիան, որը Թուրքիան օգտագործում էր Սովետական միության ժամանակ այլ պայմաններով, այժմ Պուտինի հետ Էրդողան Պուտին այդ ցույքը այլ պայմաններով։ Եվ այստեղ բոլորը կապակցված են, միայն մենք այդ կապակցվածությունը պետք է հասկանանք, իրականում ինչ է դա և ինչ է իրենից ներկայացնում։ Այժմ բացատրեմ Վիլսոնյան Հայաստանը։ Մենք աշխարհին, այդ երկրներին, Ֆրանսիա, Անգլիա, Ամերիկա, Իտալիա, պետք է մեր հայցը ներկայացնենք, որ հայերը սկանք աշխարհում, թեկուս, այժմ ուշադրություն, թեկուս մոտավորապես 1 միլիոն հայ կամ Ամերիկայում գտնվողները, Ֆրանսիայում, Եվրոպայում, թեկուզ Ռուսաստանում ստորահավաք է կազմվում, քանի որ Հայաստանի կառավարությունը բռնազավթված է Մոսկովյան Կրեմլի ԿԳԲ-ի կողմից, մենք տեր ենք մեր հայկական տարածություններին ըստ ազգերի լիգայի նշած սահմանների, և մեր երկիրը բռնազավթվել է թուրքերի, ազերիների, ռուսների կողմից։ Հայց ենք ներկայացնում ազատագրել մեր հայրենիքը։ Բացի դա, քանի չեմ մոռացել, ասեմ, պետք է իրական հայեր լինեն դրանք, և այդ իրական հայերի հենց Հայաստանի ղեկավարը պետք է լինի համարձակ խելացի մարդ, և Անգլիայի հետ վերջնականապես ինչ-որ մի հայ պարտավոր է ստորագրել փաստաթուղթ, որ ոչ մի գիտական, գիտատեխնիկական առաջընթաց առանց ձեր իմացության չեն կատարի, և ինչ էլ դա կատարենք, միայն ձեր ցանկությամբ և օգտագործումը նույնպես միայն ձեր ցանկությամբ։ Այսինքն, մենք չենք ստեղծի հզոր մի զենք և այլն, որպեսզի աշխարհին տիրենք, և անընդհատ ձեր գործընկերն ենք, ձեր հայացողությամբ կարող ենք վարվել ցանկացած պահի, նույնիսկ մեր զորքերը ուղարկել ցանկացած երկիր, եթե այդ երկրի մեր ումանուկից բռնած պետք է ոչնչացվեն։ Սա է ամենակարևորը, որ մենք պետք է հասկացնել տանք և նշենք անգլիացիներին, և նաև առաջարկել, որպիսի ոչինչ չխնդրել, և առաջարկել, որպիսի նրանք տան պայմաններ,
թե ինչ պայմաններում մեր գիտությունը, մեր տեխնիկան, մեր առևտուրը, հայ ազգը ինչ պայմաններում, ինչ բնագավառներում զարգանա։ Եվ այդ ամենից հետո արդեն Անգլիան կճանաչի նաև հայ ազգին որպես իրեն պարտված երկիր և կճանաչի, որ համագործակցում է իր հետ, այլ ոչ թե մենք աշխարում ես, մենք աշխարում են, սրանք իրենցից ոչինչ չեն ներկայացնում։ Անգլիան ինքն էլ լավ գիտի, որ թե թուրքը, թե ռուսը, թե ազերին, դրանք ցեղախմբեր են և իրենցից ոչինչ չեն ներկայացնում։ Այժմ բացատրեմ իրականությունը, որպիսի հասկանաք։ ՍՍՄ-ը տևեց ընդամենը 70 տարի, անգլիացի կառուցեցին ՍՍՄ-ը և միևնույն ժամանակ նաև քանդեցին ՍՍՄ-ը, քանի որ նրանք այն զենքերը, գիտատեխնիկական և այլն, որը հայեր մեծամասնությամբ ստեղծեցին 120 ռուբլով, դրանք ամենը վերցրեցին և այժմ նորից Ռուսաստանը իրենից ներկայացնում է Մենդելևի աղյուսակը առաջատար աշխարհին մատակարարող ֆյոդալական երկիր։ Սա պետք է լավ հասկանալ։ Եվ Ռուսաստանը ոչինչ, այդ հզորություններ եք ասում և այլն, ոչինչ չունի։ Ռուսաստանը, եթե մենք արդյունաբերությունը ընդհանուր վերցնենք, ապա նա աշխարհում լավագույն յոթնակին միշտ զիջում է։ Եվ ինչ էր պետք կատարել։ Նախ նորից ձեզ հուշում Վիլսոնյան Հայաստանը, հետագայում գալիս են այստեղ երկու չարիք և լրտեսներ, ինչու այժմ այս երկուսը դարձան գործ ընկերներ և Սովետական Միության քանդվելու ժամանակ Հայաստանին դրդվեց, որ Արցախը վերցնեն, դա ամեն ինչ ծրագրավորված էր, արվում, որպիսի, եթե Արցախը գտամ Ադրբեջանին, Հայաստանին գցել կախման մեջ։ Մոսկվայի ԿԳԲ-ում շատ լավ էլ հասկացել էին, և սա պետք է նաև ռուսերեն, անգլերեն թարգմանվի, որպիսի մեր բոլոր հայրենակիցները իմանան։ Մոսկվայում լավ հասկացել էին, որ սա է իրական Հայաստանը և Հայաստանի միջազգային փաստաթուղթը իր սամաններով, սա է իրենից ներկայացնում։ Իսկ այն, որ Թուրքիան վերցրել է կամ Ռուսաստանի հետ պայմանագիր են ստորագրել, այս պահից արդեն ուշադիր լսեք։ Դա կեղծիք է, բացի կեղծիքը, այստեղ Անգլիան նրանց թույլատրել էր 100 տարով Թուրքիային այդ պայմանագիրը։ Դրա համար այսօր և Էրդողանի հետևն է վառվում և Պուտինի հետևը։ Դրա համար Սովետական Միության քանդվելուց հետո Հայաստանին պետք է պատժվեր, Հայաստանը պետք է պատժվեր, նախ երկրաշարժը, հիշեցնեմ հայերին, որ այդ երկրաշարժը ռումբերով չի կատարվել, դա կատարվել է ռեզոնատորների միջոցով, որը տեղադրվել է Հյուսիսային Կովկասում, ռեզոնատորները երկու ֆուրերի վրա տեղադրված սարքավորումներ են, որոնց արժեքը 15 միլիարդով վաճառեց Ամերիկայի Միացյալ Նահանգներին, և Գարբաչովը դրանով կատարեց Հայաստանում և վերտիկալ և հորիզոնական երկրաշարժ, ինչի կատարվեց երկու տարբեր երկրաշարժեր, քանի որ նաև Հայաստանում գտնվում էին ստորգետնյա զենքեր, այդ զենքերը պայթեցին, ահա թե պատճառը ինչն է։ Իսկ իրականում Գարբաչովը կատարել է ռեզոնատորների միջոցով, ոչ Նախիջևանում, ոչ մի տեղ, ոչ մի բան չի տեղադրվել, դա կատարվել է ռեզոնատորների միջոցով։
Նախ եկան շարժը, Ղարաբաղյան շարժումը, Բաքու Սումգայիթը, որ այժմյան Հայաստանի ոչ մի լամուկ, թուրքական լամուկ, այդ մասին չի խոսում, որ մենք ունեինք 500 000 հայեր, հարուստ հայեր, ոչ մի լամուկ չի խոսում Մանթաշովի և մյուս հայերի Բաքվի նավթի մասին, այս ամենը ինչ եմ շեշտում հետագայում կիմանաք։ Եվ միայն լսում են սրահրահանգները և այսօր կիսախելագար ձևացող այս տականքը, այս ոչնչություն, այս փալասը լավ կատարում է սրանց սրամանը։ Սրանք իբր Պուտինը, իբր Նիկոլին չի սիրում, նա ինչ-որ սորոսական է, այդ մասին էլ այժմ խոսեմ, կապացուցեմ, և Ալևին տվել են թևեր, Ալևը ինձ ցանկանում խոսում է, դա Պուտինի և Էրդողանի ցանկացածն է Ալևը խոսում։ Ալևին անգլիացի հնարավորություն էին տվել, որպիսի նավթը և գազը, որը պատկանում է Անգլիային և Վատիկանին, ինչ-որ գներով վաճարի Եվրոպային և նրանց հարկերը բացի մուծելուց, նաև Արցախում ինչ-որ գա համաձայնության մի քանի շրջան վերադառնար Ադրբեջանին։ Այստեղ Պուտինն ու Էրդողանը ինչի շտապեցին և հենց 2020 թվականին ձեռնարկեցին Արցախյան այդ պատերազմը։ Քանի որ Անգլիային իրենց տված, Թուրքիային տված արդեն 100 տարին լրացել էր և նրանց միջև կնքվելիք ոչ մի պայմանագիր այլևս ուշ չուներ, նույնիսկ Նախիջևանի հարցով, դրա համար նրանք այսօր ինչ են կատարում, չկա մարդը, չկա պահանջը, այսինքն, ինչ-որ մեկը ունի տուն, այդ տանից ինքը մի սենյակում ինքն է բնակվում, մյուս սենյակը տվել է մի երկու հոգի բնակվելու, ոչ թե ինքը, այլ իր ընկեր կոչվածը, բայց որը իրեն ծեծել ջարդելով ասել է, այս մի սենյակում պետք է ապրի սա, այս մի սենյակում պետք է ապրի սա։ Եվ այժմ այս ընկեր կոչվածը, քանի որ գիտի, որ ինքը փաստաթուղթ չունի, որ դա թե ռուսական է, թե թուրքական է, այսինքն դա զուտ հայկական է և փաստաթուղթը սա է, որ սա հայկական է այս ամենը, ինքը ձևացնում է, որ ինքն է դրա տերը և ստիպում է այս ոչխարներին, որոնք Նիկոլի ժամանակ ամենաակտիվ մասնակիցներն են եղել Արցախը հանձնելուն և Հայաստանը ոչնչացնելուն, կատարում է այդ ամենը և միևնույն ժամանակ այստեղ նաև ուշադրություն, Արցախը կարող է մտնի Ռուսաստանի կազմի մեջ վախենալով Ալևից։ Նախ, ինչի Ալևը չմտավ Ստեփանակերտ կամ ամբողջ Արցախ ավիրեր, Պուտինը կանգնացրեց, ոչ, Պուտինը, Էրդողանը և Ալևը լավ գիտեին, եթե հանկարծ Արցախի վրա հարցակում կատարվեր ամբողջ Արցախը վերցնեին, երեքն էլ դատապարտված էին որպես համաշխարային տերորիստներ և միևնույն ժամանակ պատժվելու էին։ Դրա համար Նիկոլը կեղտոտ ձևով տվեց Շուշին, կարող էր Շուշին չտալ, նրանք երբեք չէին մտնելու Արցախ։ Եվ միևնույն ժամանակ հադրութը։ Այստեղ նաև անցնենք առաջ, իբր Պուտինի վերտալյոտին խփեցին, ուղաթիռին, և Պուտինը արդեն կանգնեցրեց պատերազմը։ Նիկոլը ասում էր, եթե շուտ կանգնեցնեմ պատերազմը, Հայ ազգը կասի դավաճան։ Եվ այս 4 թուրքաջհուդ ԿԳԲ-ի տականքները, ինչ խաղել Պուտինը խաղա, Նիկոլը նույնպես իրեն շունն է,
այս երկուսի, եւ միևնույն ժամանակ ստանում է գումարներ 260 միլիոնը, 7 միլիարդը, 8 միլիարդը եւ այլն, այդ թվերը նաեւ անգլիացի կհրապարակեն ամերիկացի։ Եվ այստեղ պատճառը ո՞րն է, որ իբր ստիպում են Հայաստանը մտնի Ռուսաստանի կազմի մեջ, նաև դա Լավրովն է ասում, և կունենա ատոմային զենքի պաշտպանություն։ Ինչ սրիկայություն է սրա տակ թաքնված, սրա տակ թաքնված են նա։ Արդեն Հայաստանը ձայն չունի, ձայն ունի միայն Ռուսաստանը, և Ռուսաստանը ոչ Արցախի, ոչ հայկական հողերի մասին այլևս հարց չի բարձրացնում, մի լավ որ էլ Ռուսաստանը հետ կքաշվի, Հայաստանը կվերանա, չկա պահանջատերը, չկա աշխարհին դիմողը և չկա երկիրը։ Այսինքն, եթե մեր տունը ինչ-որ մեկը մեզնից խլել է, բայց փաստաթուղթը մեր ձեռքին է, մենք այդ փաստաթղթով գնում ենք նորմալ դատարան, ասում ենք այս տունը մերն է, նրան դուս են վռնդում, մենք գալիս ենք մեր տուն։ Բայց քանի որ մեզ ծեծել են, սատկացրել, այլևս մենք չկանք, չկա արդեն հարցը։ Եվ դա ինչ է ձեռք տալիս Էրդողանին և Պուտինին։ Եվ այսօր Ալիևի թևերի տակ ձմերուկ են դրել և ցանցար փողոցային լակոտի նման մեքենաների գլխին կանգնած, ինչպես Նիկոլներ կրիչներ բարձանում և այլն, և այլն հայտարարություններ է անում, և անգլիացիք արդեն սրանից ամիսու կես առաջ, միգուցե Էրդողանը չի հասկացել, ապտակել են նրան այդպիսի բաների համար։ Չարիքները հենց սրանք էին, որոնք սկզբում դրեցին Կրեմլյան ԿԳԲ-ի հիմքը Հայաստանում։ Չարիքների այսօրվա Նիկոլյան բանդայի հիմքը Լյուդմիլա Մորաքույրն է, Լևոնի կինը, որը պատրաստում էր այդ այսօրվա լակոտ լուկուտներին, Ալեն, Մալեն և այլն։ Եվ Սորոսի գրասենյակի աշխատողը գալիս է Սանկտ-Պետերբուրգից, Լարիսա Մուրադյան կարծեմ, այս տականքը, և ինչի չէ գալիս ԱՄՆ-ից, այլ գալիս է այնտեղից։ Ինձ թվում է այս ամենը հասկացակ։ ՀՀՇ-ն, եթե մենք դիտում ենք ՀՀՇ-ն, որոնք ոչ մի անգամ պատասխանատվության չեն ենթարկվել, քանդել ավիրել երկիրը Ղարաբաղ կոմիտեն, տկլոր սովասները եկան, ԿԳԲ-շնիկ քանդեցին Հայաստանը, ՀԿԿ-ի անդամները, ՀԿԿ-ի ամբողջ զորքը քաղաքապետարանով և այլն, այն բոլոր տականքները, մի մասը նույնպես հայեր, որոնք այդ ամենը կատարեցին, եկան իմ քայլական դաշինքը, որը իր վիզը վերցրեց, որ ավելի գեղեցիկ ձևով կքանդի Հայաստանը, քան մյուսները, և ահա Լյուդմիլա Մորաքրոջ այս ամբողջ խաժամուժը։ Մարդը կա, սեփականության փաստաթուղթը կա, այստեղ Պուտինը խաղում է Սաշիկի նման։ Այս խաղը, որպիսի լրիվ հայերը հասկանանք, ինչպես է, օրինակի համար Հայաստանի տերը Լևոն Տեր-Պետրոսյանն է իրականում։ Լևոն Տեր-Պետրոսյանը Սերժի Գրոբիկ դրել է, Նիկոլ և այլն, որպիսի իբր Հայաստանում կա ընդդիմություն, դիմություն և ժողովրդին ազգին զբաղացնի։ Նույն այստեղ Պուտինը խաղում է նման խաղ, իբր Հայաստանի տերը ինքն է, բայց իրականում նա Հայաստանի հետ ընդհանրապես ոչ մի կապ չունի, այստեղ
հարցը երկակի է։ Ոչնչացնել Հայաստանին, այդ հարցը փակվի։ Ինչի համար է դա կատարվում։ Այժմ դիտարկենք այն քարտեզը, որի համար դա կատարվում։ Եթե Թուրքիան արաբական երկրների հետ միանում է Ռուսաստանին և եվրոպական երկրներն են վերցնում, իրենց կարճ խելքով Պուտինն ու Էրդողանը խաղում են անգլացիների հետ, նրանք տեղափոխվում են այդ մոտավորապես 1-2 միլիոնով այս մասերում, որտեղ Պուտինը արդեն բունկերներ է պատրաստում դրանց համար, և ատոմային զենքով հարվածում Ամերիկա, Անգլիա և ամբողջ երկրներին, ոչնչացնելու, որպեսզի հետագայում դառնան երկիր մոլորակի տեր Պուտին, Էրդողան։ Ահա իրական այն ամենը, ինչը նրանք կատարում են։ Դրա համար Հայաստանին այստեղ շարքի ցանում են։ Դա բացատրվում է նաև մեկ այլ պայմանով, որ Էրդողանն ու Պուտինը մտերմացան, այստեղով Էրդողանը չեր թողնում Պուտինին, տուր Հայաստանը, երբ ցանկանաս, ինչպես ցանկանաս կնարի։ Բայց Բոսֆորի դարդանելի նեղուսները պատկանում են Անգլիային, նա տվել է Թուրքիային իրենց պայմաններով օգտագործելու համար, որ այդ պայմանները խախտել է։ Դրա համար այսօր Հունաստանին նաև զինում է Անգլիան, որպեսի այս մասը Հունաստանը վերցնի և դառնում է Բոսֆորի դարդանելի տերը Հունաստանը։ Թուրքիան Ռուսաստանի հետ այդ մտերմական կապը թուլացնելով նաև Հունաստանին ստիպում է Անգլիան, որպեսի մանրակրտկիտ ուսումնասիրի ռուսական նավերը, հետո բաց թողնվի այստեղով։ Ռուսաստանը արդեն հասկացել է, որ Հայաստանի նկատմամբ կատարածը մեծ սրիկայություն էր, բացի դա, որ ինժեներատեխնիկական գիտական աշխատողները Ռուսաստանում բոլորը մեծ մասը հայեր են և ռուսական անուն ազգանունով հայեր, այսօր աշխուժացնում են նաև սրանց, նրա համար, որ վերջնականապես կոտորվի և Անգլիային կարող են ասել, չկան հայերը, այսպեսի բան կատարվեց, թող մի փոքր էլ պաջի Թուրքիային, Ադրբեջանին կամ Ռուսաստանին, բայց չկան արդեն, ցանկություն չունեն ուզելու իրենց երկիրը։ Դրա համար այս երեք սրիկաները ԿԳԲ-ի հրահանգով ոտ ու ձեր ընկած նաև վճարելով այնպես են անում, որ Նիկոլը երկար մնա Հայաստանի ղեկավար։ Հայաստանի ղեկավար և Նիկոլը իբր ինքը ստորագրի, որ Թուրքիայից, Ադրբեջանից ոչ մի պահանջ չունի, Զանգեզուրն էլ է տալիս, Երևանում էլ են ապրել, թող թուրքերը գան, ազերիները այստեղ ապրեն և հարցը փակեն դրանով։ Դա շատ լկտի խաղ է, որին գնալու են, ես դա ասում եմ ձեզ, որպեսի պատրաստ լինեն, դրա համար մենք պետք է պատրաստվենք այս խաղին, քանի որ այս չարիքները դեռ կան և կատարում են այդ ամենը։ Եվ դրա համար մեզ ինչ է հարկավոր, որպեսի մենք փրկենք մեր երկիրը։ Նաև այստեղ շատ մեկ լսի այս Պուտինյան կլոուններին, որոնք իբր հայեր են, բայց կատարում են Մոսկվայի Կրեմլի և Պուտինյան Կրեմլի այդ ստոր արարքները։ Առաջինը, աշխարհի հայերի միավորում, պետք է պայմանավորվել աշխարհի իրոք հայերով, մինիմում 1-1.5 միլիոն հայ, որպեսի նույն ամսին 1-2 շաբաթվա ընթացքում բոլորս տեղափոխվենք Հայաստան, հատկապես այն հայերը, որոնք ունեն դեռ Հայաստանի անձնագիր, բայց գտնվում են տարբեր երկրներում։
Եվ այդպիսով վերջ դնել այդ ամենին, սերժարոբիկական, նիկոլական, լևոնական, այդ թուրքաջհուդական կլանին։ Միջազգային դատարան դիմել Ռուսաստանին, Թուրքիային և Ադրբեջանին դատի տալու համար, անորեն օգտագործելու հայկական տարածությունները, էթնիկ հողերը և միևնույն ժամանակ այն հանածոներից զրկել այդ ամբողջ գումարները և հայերին քշելով մեր իրական տարածություններից, ինչպես նաև մինչև Ադրբեջան կոչվածը Բաքվում, Սումգայիթում, Գանձակում ապրող, նաև Գետաշենում ապրող մեր հայերի ճակատագրի և տարածությունների և փոխհատությունները։ Եվ դրանք կկազմեն տրիլիոններ և այս երեք երկրները կճռան այդ բեռի տակ։ Միևնույն ժամանակ դա ասել, որ մեզ պետք է մեր փրկությունը և այդ գումարները տալ նաև նրանց, ովքեր սա կատարում են։ Տեր կանգնել հայի էթնոսին, հայի և էթնիկ հողին և ոչնչացնել ռուսական արմյաշկաներին, հանձինս Լևոն Տեր-Պետրոսյան, Քոչվոր Ռոբերտ Քոչարյան, Նարիմանով, Սերժ Սարգսյան, Փնթի ամբողջ շարասյունը, Նիկոլ Կոչվացի ընտանիքներով և գերդաստաններով հանդերձ։ Ես հայ գնահապետի և Նժդեի հետ շատ հարցերում համաձայն եմ։ Նույնիսկ Նժդեի այսօրվա մտքերի մեծ մասը դա համաշխարային հայտնագործություններ և բարոյականության և պատվի բարձրագույն աստիճան է, բայց համաձայն չեմ Նժդեի հետ այն բանի համար, եթե օձը ինձ կծում է, ես ինչի պետք է միայն օձին ոչնչացնեմ և ոչ թե օձի ամբողջ տեսակը սկսած ձվից մինչև վերջինը, այդտեղ համաձայն չեմ, այդ բնազդային միակ երևույթին համաձայն չեմ և պետք է մենք ոչնչացնենք այդ մոլախոտը Հայաստանից։ Դրա համար լրիվ բավարար է 1.2 միլիոնից մինչև 1.5 միլիոն վերադառնալ Հայաստան։ Վերադառնալ Հայաստան և հանրահավաքների միջոցով կազմել փաստաթուղթ, ցրել ամբողջ կառավարություն ազգային ժողով նոր ընտրություններ մեր ցանկությամբ արդար ձևով և կտեսնեք, որ երկիրը փրկված է։ Դրանից հետո ամբողջ հայերի, աշխարի հայերի անունից դիմել ազգերի լիգային և մեր հողակտորները մենք հետ կստանանք։ Իսկ եթե մենք այսօր քնենք արտասահմանում և Հայաստանում այն իրական հայերը, որոնք ոչ Լևոն են ընտրել, ոչ Սերժ, ոչ Ռոբիկ, ոչ Նիկոլ, նրանք նորից քնեն, մենք անհետանալու ենք, փաստաթուղթը մնալու է, բայց քանի որ մարդը չկա, երկիրը կա, փաստաթուղթը կա, մարդը չկա, ցանկացողը չկա, այդպիսով հարցը փակելու են ռուսաթուրքական այդ խունտան։ Այսքանը ինձ թվում է հասկացակ այս ամենը, և այստեղ, քանի որ վերջացել է արդեն ռուս-թուրքական այդ պայմանագրի կնքման ժամկետը, որը բացատրեմ, որպեսի հասկանալի լինի, այդ ժամանակվա կոմունիստական Հայաստանի առաջին լկտի ղեկավարների յոթնյակի կողմից, այն ազգանունները հետագայում կնշվի, այսօր ավելի հրատապարծ կա, ստորագրվել է, որ Հայաստանի տարածությունները, այն տարածությունները Վիլսոնյան, որը չի մտնում այսօրվա Հայաստանի կազմի մեջ,
տվել է Ռուսաստանին օգտագործելու, բայց եւ ովքեր ստորագրել են Հայաստանի կողմից, Հայազգի կողմից եւ ովքեր տվել են, նաեւ ովքեր ստորագրել են Սովետական Միության թե Ռուսաստանի կողմից, նրանք իրավունք ունեն դա միայն 100 տարի եւ 100 տարին լրացել է։ Դրա համար եմ ասում, այսօրվա դրությամբ Պուտինը չի նորացնում Նախիջևանի հարցը կամ այլ հարցեր, քանի որ դրանց տերմինները լրացել են։ Դրա համար այսօր խոճապահար Պուտին, Էրդողան ոտքի են հանել նաև Ալիևին, նաև այս արմյաշկաներին, որպեսի վախեցնեն, ահ ու սարսափի մեջ գցեն հայերին, թե իբր էսպես կանեն, էնպես կանեն։ Սրանց միջև պայմանագիր այլևս չի կարող կնքվել Հայաստանի տարածությունների մասին։ Դրա համար այսօր այս փաստաթուղթը, այս փաստաթուղթն է հիմք, Վիլսոնյան Հայաստանը, այս այսքանը նաև ծով և քուր Արաքսյան մեր մասը։ Եվ սա է կարևորը, որ դրա համար խոճապահար հենց իրենք մեզ հուշեցին, և Մոսկվայից, և Լոնդոնից, և Վաշինգտոնից ստացած մեր բոլոր փաստաթղթերը իմի բերելով, սա է պատճառը, որ այստեղ այս երկուսը վառված փորձում են ամեն կերպ Հայազգին ստորացնեն, և ստորացնում են սրա միջոցով, որ դուք ոչինչ չեք ուզելու, ճանապարհ եք տալու, հրաժարվելու եք սրանից։ Սա է պատճառը, որ նրանք այլևս չեն կարող պայմանագիր կնքել։ Եվ այդ հողերը արդեն հայկական հողեր են 20 թվականից, այս ամբողջ հողատարածությունները և բոլշևիկյան հայերի ստորագրածը նաև արդեն լրացել են նրանց տերմինը, հենց սա այս ամբողջը արդեն Հայաստան է և վերջ, միայն փաստաթուղթն է պետ ներկայացնել ազգերի լիգա և սա մերն է, բայց մինչև ներկայացնելը, ինչպես նշեցի, պետք է վերացնել այս ամենը, այս չարիքը, որպիսի չասեն Հայաստանի իրական ղեկավարները դա չեն ցանկանում։ Ահա այն ամենը, ինչ կատարվեց 2020 թվականին, ինչը նաև Պուտինը կատարեց 16 թվականին Սերժ Նարիմանովի ժամանակ այդ մի 800 քառակուսի կիլոմետրը, դրանք արդեն նախապատրաստվում էին նրան, որ այլևս ուշ չունի այդ փաստաթուղթը, 100 տարից ավել իրավունք չունի, իսկ հասկացեք։ Այժմ երկրորդ կարևոր հարցը, զենքը 90,000-ից 120,000 ենիչերներ։ Երկրորդ հարցը սրա մասին է։ Ինձ հարց է տվել մի երիտասարդ, Ալեքս Հարությունյան, Մշեցին Մշոյին։ Ես մեծացել եմ գյուղում, իրական գիտությունից հեռու ինչ խորհուրդ կտակ կարդալ կամ ինչով զբաղվել ազատ ժամանակ, որպեսզի զարգացնեմ իմ աշխարհայացքը։ Ընդհանրապես ես չեմ կարդում, միայն այս մեկը մի քիչ ավելի մոտ էր գրված, կարողացա կարդալ, միայն հայերեն գրվածքներ, ուրիշ ոչինչ չեմ կարդում, դրա համար այլևս ինձ բացի հայերենից ոչ մի լեզվով չփորձեք որևէ բան գրել կամ ասել, և ընդհանրապես հարցերի էլ չեմ պատասխանում։ Ես ինձ ցանկանում եմ, նրա մասին էլ խոսում եմ և գիտեմ ինչի մասին որտեղ խոսեմ։ Եվ քանի չեմ մոռացել, նախ նշեմ մի բան։ Երբ ես նայում եմ մարդու դեմքին, ավելի շատ եմ հասկանում, քան միլիոն մարդ ինձ դրանից հետո այդ մարդու բնութագիրը տա։
Եվ մինչ օրս տեղադրված ֆիլմերում, եթե ինչ-որ մի երկուսի ես փորձել եմ արդարացնել և այլն, դա մարդկանց մեծ մասի ասացի հիման վրա եմ կատարել, չեմ համաձայնվել մեր տղաների հետ, բայց ասել եմ այդ մասին։ Սրանից հետո, քանի որ ես կարողանում եմ մարդու դեմքին ձայնից լսելով ամեն ինչ ջոկել, սրանից հետո ամեն ինչ կատարվի այդ ձևով, այլևս փոքրիկ վրիպումներ չեն լինի։ Եվ այս տղայի հարցին նախ անդրադառնանք ամենակարևորին, հետո խոսենք դրա մասին։ Ալևի հզոր զենքը կաշխատի 2038 թվականին, սա Ալևի ընտանիքն է։ Ալևը ինչ է նախապատրաստում Հայաստանի համար, մտածելով, որ ունի ժամանակ, այս 30 տարիներն աշխատեցին իր օգտին Պուտին Էրդողան պապաների միջոցով, այժմ էլ ինչ է պատրաստում։ Զենքը 90-ից 120 հազար ենիչեր։ Այստեղ մեր հայ երիտասարդներն են, որոնք Բաքվի բանտերից բերվեցին մահացած վիճակով, օրգանները հանված։ Բաքվի մեր անձնավորության միջոցով, ունենալով ճշգրիտ տվյալներ, որը ինչպես նաև նա Բաքվից մոտ ժամանակներս փախչելուց հետո կտա ամբողջ փաստաթղթային ներկայացվածը միջազգային դատարան, ինչ է այստեղ կատարվել։ Այս երիտասարդների մի մասը, որոնք Բաքվից բերվել են մահացած վիճակում, զինվորական գերիների մասին է խոսքը։ Նրանք իրականում ոչ թե օրգանները, թոքեր, երիկամներ և այլն հանվել են ուրիշներին պատրաստվելու այլ նպատակների համար։ Քանի որ թե ազերիները, թե թուրքերը, թե ռուսները լավ հասկացան, որ այս պատերազմի ժամանակ հայ 18-20 տարեկանները ավելի հզոր են, քան իրենց վերապատրաստված զորքերը, թեկուս Թուրքիայի այդ հատուկ ջոկատայինները և այլն, դրա համար ինչ կատարեցին։ Նրանք կատարեցին ամենասարսափելին, որ դրանից սարսափելի այլևս ոչինչ չկա։ Որն է այստեղ հարցը։ Ալևի ցանկությամբ հատուկ հիվանդանոց է բացվել Բաքվում, որտեղ հայ ֆիզիկապես ավելի առողջ, դիտումները նայելով լավ կրված խելացի տղաներին ոչնչացվել է։ Մինչև ոչնչացվելը նրանց տրվել է նաև հնարավորություն, իբր դուք լավ կլինեք, այսպես կլինի այնպես, և աղջիկները մատակարարվել նրանց ոչ թե խցերում, այլ նրանց տարել են լավ հանգստյան տեղեր։ Եվ դրանից հետո սկսել են նրանց սերմակաղել։ Դրա համար ինչ եմ ես նշել այս երիտասարդին, թե ինչով զբաղվի, և գրել Ալևի զենքը 90-ից 120 հազար ենիչեր։ Ալևը ոչ միայն այդ մոտարապես 10-12 աղջիկներին է նրանց մոտ ուղարկել, որբիսի նրանք հղիանան, այլև սարցրել են նրանց սերմը այդ հզոր տղաների։
Միևնույն ժամանակ մեզ հաղորդողը նշում են նաև, որ Ալևի երկու աղջիկները նույնպես պետք է ներարկվեն ինվիտրո այդ սերմերով, որպիսի ունենան ազնվական երեխաներ, որին դեմ է եղել նաև նրա պեսան, որը մեծ աղմուկ է բարձրացել, և այդ աղմուկի ժամանակ արդեն մեր աշխատակիցը մեզ հաղորդողը հասկացել է և սկսել փորփրել, հասկանալով ամեն ինչ, որ կատարվել է այդ ամենասարսափելին, և Ալևը արդեն 2038 թվականին ունենում է 90-ից 120 000 ենիչերներ, այսինքն մեր հայերի, այս երիտասարդների, որոնք այլևս չկան, ես չեմ ասում թողներ են նրան ծնողները կամ որևէ մեկը, այլ պետք է չներել Նիկոլ և նման տականքներին և ձերքը դնելով բկին մորթել, այլ նրանց սերմից ծնված երեխաները պետք է հարձակվեն հայ տղաների վրա, որոնք կծնվեն նաև այս թվականներին, 2023 թվականներին. Ցավալին նաև նաև, որ արդեն 11,200 մոտավորապես աղջիկներ արդեն հղեն հենց այդ սերմերից, որոնք հատուկ ձևով Ալևը պատրաստում է այդ ամենը, և հատուկ ձևով նրանք պետք է անցնեն նաև զինվորական և այլ բոլոր տեսակի փորձություններ, մեզ համար պատրաստում է մեզ ոչնչացնելու զենք մեզնից։ Դրա համար երիտասարդին խորհուրդ եմ տալիս կարդալ Նժդե, կարդալ Նարեկացի, կարդալ Քուչակ, թեկուս դժվարագույն է, բայց լինել համբերատար, կարդալ և հասկանալ ամեն տողի տակը, մինչև չհասկանալ առաջ չանցնել, այդ ամենը պարտավոր ես, եթե ցանկանում ես Հայ ազգի համար լավ բան անել, կարդալ, և ինչի երիտասարդին այս տղային ես շեշտեցի Ալեք Սարոցինյան գյուղից, ստեղծի նաև այնպիսի զենք, այնպիսի միջոց, որով կարողանաս հասկանալ, որ դա հայ զինվոր է, ոչ թե ազերի, նրա հայրը հայ է եղել, 20 տարի, 18 տարի ժամանակ ունես, ստեղծի նման բան, հասկացի, որ առարկաները սովորես, որ մասնագետը դառնաս, որպեսի կարողանաս հեռահար 500 մետրից, 200 մետրից հասկանալ, որ դա հայ է, հայ զինվոր է, ոչ թե ազերի, որին ուղելու են մեր դեմ։ Իմիջայլոց, ինչի ես հպարտորեն հայտարարեցի, որ բոլոր բուրգերի ֆունդամենտներում և պատերում կան հայկական հետքեր, կարող են կապացուցել ծակումով հայ Հունաստանի բնակիչ, որը Ամերիկայի Միացյալ Նահանգներում է աշխատում, բայց գրվում է որպես հույն, ստեղծել է մի սարք, որով տեղադրվում է պատի մեջ ասեղից մի քիչ ավելի հաստ, մեխի հաստությամբ, դա պատը չի վնասում, փորելով պատի մեջ, կարողանում է կարդալ հաջորդ մինչև քարը տեղադրվածի բոլոր այն գրությունները, ինչը գրված է այդտեղ։ Շատ բարձրարք է, մարդը կարողացել է հասնել դրան։ Երիտասարդու էլ ստեղծի իր նման բան, որպիսի մեր հայերը պաշտպանված լինեն դրանից։ Եվ ինչ այս մասին խոսեցի հիմա, որի մասին գիտեի շատ շուտ,
պատճառը միայն մեկն էր, որ այս սրիկաները գոնե այս երեքին հաստատ գիտեն, որ իմացել են այդ մասին, և Նիկոլը հատուկ էր նույնիսկ այս օրերին ուղարկում սաման և չկրակել կամ գրաժդանսկի հագուստով զինվորեր ուղարկում Արցախ, որպեսի ճանապարհին բռնեին այդ երիտասարդներին, նորից տանեին Բաքու և նույն ճակատագիրն ունենային. Երբ որ ձեզ ասում են, նրանք ցանկացած սրիկայություն կատարել են, չեք հասկանում. Եվ այսօր ձեզ փաստերն են բերում, դրա համար ինչու է Նիկոլը ժողովրդական հագուստով ուղարկում 18 տարեկան զինվորին Արցախ, որպեսի ազերիները բռնեն տանեն, կամ ինչի Զանգեզուրում չկրակեն և գերի հանձնվեն. Այն պատճառը. Եվ այդ սերմերը ուղարկվել են նաև Թուրքիա, նաև ուղարկվել է Իսրայել, նաև ուղարկվել է Ռուսաստան, Պուտինի կողմից հատուկ ջոկատայիններ ստեղծելու և հայկական գենը ուսումնասիրելու լաբորատորիաներ։ Ահա այս պատերազմում մենք ոչ թե պարտվեցինք, ջախջախվեցինք ներսի տականքների շնորհիվ։ Եվ ցանկացած երիտասարդի, եւ ցանկացածայի սովորի ճանաչել աշխարը, ամենակարևորը նմանվիր միայն քեզ, մի փորձիր նմանվել որևէ մեկին։ Կամ եթե այսօր մեխ արտադրելն է, դա ամենա պապուլյարը, մի զբաղվիր դրանով, այլ գտից նա, որը վաղն է լինելու կամ հաջորդ օրը ամենակարևորը կամ քո ազգի համար, փորձիր ստեղծել դա։ Սովորիր անդադար, միանգամից մի քանի բան կատարի, արա։ Եթե մարդը նույնիսկ փողոցով քայլելի չի մտածում ինչ-որ բանի մասին, դա ինքը իր ուղեղը ժանգոտում է։ Դրա համար կան մտածողներ, կան խելացիներ և կան սովորական մարդիկ։ Հիմա ինֆորմատիկա, հակեր, ինչ եմ ասում, նաև սա սովորել, որպեսի կարողանաս թշնամուտ իրոք հասկանալ, թե ինքը ինչով է զբաղվում, ինչ թույն է ներարկելու քեզ, թե կուս բարեկամդ, որը բարեկամ է երևում, իմանաս, թե ինչ է նախապատրաստում քո դեմ։ Իմիջալյոց ես աշխարհում ոչ ոքի չեմ հավատում, չեմ հավատացել և չեմ հավատալու։ Հավատում եմ միայն ճշմարտությանը, որը գտնում եմ։ Գտնիր գաղտնիքները և իրական պատվիրատուին, պատվիրատուն է կարևոր, թե ինչի է սա կատարում, ոչ թե այս անձնավորությունը, որը պատվիրատու է, եթե պատվիրատուին գտնում ես, դրանից հետո գտիր պատճառը, ինչու է փորձում քեզ վերացնել։ Սովորել դեմքին նայելով ճանաչել մարդուն, լսելով ձայնը ճանաչիր ցանկացածին։ Ինչ եմ ես սա ասում, քանի որ ես սա այս բնազդը ունեմ, մի գուցե սա բնազդը տատիցս, կարող եմ մարդու ձայնը լսելով արդեն հասկանալ, մարդը ուզում է ներկայացնեն կրիստալնը չիստի, ես այսպես թե այնպես հասկանում եմ նրա և մակարդակը, և խելքը, և ինչ է ընդունակ, և ինչ է անելու, և թեկուս ինչ առողջական վիճակ ունի, որ օրգանը ինչպես է աշխատում, և ինչ սրիկայությունների ընդունակ։ Դրա համար ինչ-որ ֆիլմերում, եթե հայությունը մեկին գնահատել է սուրբ և այլը, ես նրանց հետևել եմ ինչ-որ ձևով մեր տղաներին լսելով, ապա այժմ արդեն ես միայն իմ ներքին ձայնին լսելով պետք է գնահատեմ ցանկացած մարդու և երբեք չեմ սխալվել դրանով։ Ամենակարևորը աշխատիր և աշխատիր, ինքդ քո վրա, մի քիչ այստեղ սխալները գրված ոչինչ, մի ծուլանա և ոչ մի գործ կիսատ մի թողնի, դա հայերի բնավորությունն է, ծուլանալ և գործը կիսատ թողել։ Նախ մտածիր ինչ ես կատարելու, եթե դա արդեն համոզվել ես դրանով, երբեք չծուլանաս և անընդհատ մտածիր դրա մասին, թեկուզ խոսում ես որևէ մեկի հետ, մի այլ գործ ես կատարում,
և հասցրա ավարտին որքան հնարավոր է և արագ։ Գլխին գլուխդ բարձին դնելուն նորից մտածիր։ Ցանկացած պահի էթնիկ հողը սիրիր, չկա այլ տեղ այս հոշոտվող աշխարհում, բացի հայի համար իր էթնիկ հողը։ Այս մասերը մի քիչ արագ կարդացի նրա համար, որպեսզի շատ ծանրաբեռնեմ այս օրերին, քանի որ նոր տարի է գալիս, դեպետ ինձ համար ամեն օր նույն օրն է, կարևորը, որ հայ ազգը վերջապես մի օր հանգիստ գլուխը դնի բարձին և ասի, որ հանգիստ արդեն կարող եմ շունչ քաշել և քնել։ Այս երկրորդ հարցը արդեն տալիս է հայ ազգին այն նաև մտահոգվելու գաղափարը, որ մենք երբեք ներսում չենք ունեցել այս 30 տարիների ընթացքում որևէ ղեկավար, որը հայավարի կմտածեր։ Եվ Բաքվի այդ ազնավորության ուղարկվածները շատ բան են խոսում սրա վերջնական լկտիությունների և ոչ միայն հայ պետականության դեմ կատարած, այլև ամբողջ առաջատար մարդկության հանդեպ կատարած սրիկայությունները անթիվ են, անթիվ և ամենաստոր սրիկայություններն են, որին մասնակիցներն են սրանք և միևնույն ժամանակ սրանք։ Դրա համար այս յոթնակը հանդիսանում են համաշխարային տերորիստներ, համաշխարային, ինչպես Հիտլերն է, այնպես էլ նրանք հանցագործներ, և այս հանցագործներին բոլորին պետք է պատժել։ Այսօր մեր ձեռքը հասնում է միայն այս չորսին։ Եվ ցանկացած ոստիկան, ԱԱՑ և այլն խորհուրդ եմ տալիս չխառնվել և խելոք գնալ վերընկնել ձեր տները, հետագայում ձեր դատաստանը Աստծո դատաստանն է լինելը, իսկ հայ աստվածների դատաստանից հեռու պահի որևէ մեկին, որը մենք կկատարենք։ Եկեք պայմանավորվենք բոլորս մինչև մարտ ամիսը, մարտ ամսվա վերջը, տեղափոխվել Հայաստան 1.5 միլիոն հայ և ճանաչենք մեր իրական հայրենիքը, փրկենք մեր երկիրը և ոչնչացնենք օտար երկրյա լրտեսներին և պետական և համաշխարային այս հանցագործներին։ Բոլորիդ մաղթում եմ, որպեսի բարձր պահեք հայի պատիվը և ոչ թե շնորհավորենք այսօր իրար նոր տարի, այլ մեր նոր տարին կլինի նա, և որ երկիրը մաքրենք այս աղբից և իրական մի երկրի սամանները ճանաչենք և այդտեղ նշենք մեր առաջին նոր տարին։